Երբ հայրենիքն ենք կորցրել, էլ մեզ վախենալու ոչ չունենք։ Մենք մայրամուտ ենք ապրում մեր հասակի մարդիկ։ Ասում են, հայրենիք կորցրած երիտասարդների համար շարունակելն ավելի հեշտ է, քան այն երիտասարդների, որոնք մինչև 70 կամ ավելի տարիներ տանն են ապրել։ Երանի նրանց։ Այս բնությունից պոկվելն ու ասֆալտի փոշում հուշեր փնտրելը դժվար է, հատկապես երբ մեքենաների սովորական շարժը քեզ գաղտն է հիշեցնում։ Ճանապարհին ամբողջ կյանքիս, օրերը, ժամերը, վայրկյանները, սկսած հայրական տնից, մինչև մտքովս կինոյի լենթի նման անցելը։ Ինչ էինք, ինչ դարձանք։ Այս միտքը գաղտի ամբողջ ճանապարհին ուղեկցում էին նրան։ Վերին հորաթաղը Արցախին հատուկ լեռներով շրջապատված էր։ Մռովը կարծես Բաքում լիներ, թարթարի ձայնն էլ անսպառ մեղեդի, որն արդեն 4 ամիս է չեն լսում։ Գյուղացիներ ենք էլի, երբ անասունները հերթը գնում էինք, չէինք ուզում, որ այդ անտառից գայինք, այնպիսի գեղեցիկ տեսարան էր։ Մեր գյուղի ուրեմն դիմացը խոյին տեղամաս ենք ասում, դրանից այդ բլուրը բարձրանում ես, իմ մյուս կողմ գանձասար վանքներ։ Երեկոն, երբ դուրս ես գայես, կարծես գանձասար վանքի են լույսերի ճառագայթները երևում էր այդ բլուրի ետևից։ Ապրել ամեն ինչ կարոտելով, գյուղը, տունը, մարդկանց, ընկերներին, որոնց հետ միասին կնճիրների տեր ես դարձել։ Զրուցակիցս 50 տարի դպրոցում է աշխատել, ամեն օր լուրերը կարդում, աշակերտների հաջողությունների մասին էլ տարբեր սոցցանցերից իմանում։ Ուրախ էինք, որ ոչ երեխա չունեինք, առանց հայր երեխա չունեինք, բոլորն էլ արդեն հորով մորով ու ուրախ կարողանում էինք երեխաներին ամեն ինչ ասել, ամեն ձևով ասենք, ուրախանալ և այլը, բայց այդ բլոկադայի օրերին մենք էինք այնպիսի տրամադրության մտնում դասարան, չնայած հոգում շատ հորվիշտ ունեինք, որպեսզի մեր տրամադրության վարակ ենք երեխաներին, ուրախացնենք մի քիչ։ Գյուղում ապրած օրերը ֆիլմի ժապավենի պես պտտվում են անընդհատ, դրվագները մեկը մյուսից հետաքրքիր ու ջերմ։ Ապագա կա կարգախոսով եկածները մարդկանց մոտ կոտրեցին ապագան պլանավորելու սովորությունը։ Խաղաղության մասին երազանքներն են նույնը մնացել, որը սակայն պայմանագրերով չէ, որ պետք է գա։ Խաղաղությունը ուժի դիրք, ուժ պետք է ունենանք, որ խաղաղություն լինի։ Բանակը չպիտի կոռուպացի։ Ոնց կարելի է, 18 տարեկան տղան կա, պիտի անպայման բանակի։ Ոնց 40,000, չգիտեմ ինչքան, պիտի տան ազատվե, եթե չի ուզում ծառայի։ Ոնց կլինի։ Պետության երրորդանին պետք է վերականգնել բանակ, դպրոց, ընտանիք, կարոտների հասցեներ վերադառնալու և դրանց նորերը չավելացնելու համար։ Անիա Բաղյան, Էդիկ Մալաքյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։